տպավորություններ ունեք։ Շատ հաճելի տպավորություն, շատ լավ խոսեց։ Հավատում Շատ ճիշտ, հա, շատ ճիշտ խոսաց։ Լրիվ ճիշտ էր։ Ինչ եք ինչն եք հավատում կամ ինչու եք հավատում Վարդան Ղուկասյանին։ Դե իրա ժամանակին ինքն որ աշխատում էր, իրա իրաց գործերը մենք տեսել ենք, գիտենք։ Թե մի էլ ճիշտ խոսեց մարդ։ Ժողովրդի համար է ծառայել, ամեն ինչը։ Իհարկե։ Ում եք ընտրելու։ Դա գաղտնիք է, բայց արդեն պարզ է։ Վարդան Ղուկասյանին։ Իհարկե։ Դուք էլ եք պատրաստում։ Անպայման, անպայման։ Այո։ Որովհետև նա կարող է ամեն ինչով ժողովրդին տիրություն անել։ Ամեն հարցով։ Որովհետև Վարդան Ղուկասյանի աշխատանքները մենք բոլորս տեսել ենք։ Իրա իր իշխանության օրոք է բոլորը կառուցվել։ Լավ տպավորություն ստացա, իրականությունը շատ ճիշտ էր, ինչ որ ասում էր, համապատասխանում էր իրականությանը։ Այսինքն դուք գնալու եք ընտրության։ Այո։ Եւ Եվ ինչ ընտրելու եմ Վարդան Ղուկասյան։ Դուք իրա կառավարման առաջին ժամկետներում այստեղ եք ապրել։ Այո, ես գոհ եմ ամեն ինչ, որ ամեն կառույցներ իրա ժամանակ է տեղի ունեցել, եկեղեցին է կառուցել, ժողովրդին է օգնել ամեն հարցով, ինչ հարցով որ դիմել են, ժողովուրդը օգնել են։